Բարև ձեզ Սելի հայնագիսներ։ Եթերու մշակութային օրագիր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս անգամ խոսելու ենք ուսուցիչ, թարգմանիչ, արվեստի եւ քաղաքացիական բաժնի վարիչ, պարտիզան եւ վետերան Հարություն Սաղումյանի մասին։ Հարություն Եգորի Սաղումյանը ծնվել է 1895 թվականին, Նախկին Շամշադինի շրջանի Թովոսկյուղում, այժմ Բերթամայնք Տավուշբնակավայր։ Նախնական կրթությունը ստացել է Հայրենի Գյուղում։ Ապա 1911 թվականին ընդունվել է Թբիլիսի Ներսիսյան դպրոցի 4-րդ դասարանը։ Դեր դպրոցը ճավարտած 1915 թվականին զորակոչվել է բանակ, սովորել ռազմական դպրոցում, ստացել է սպայի կոչում եւ Վաշտի հրամանատարի օկնականի պաշտոնով 1916 թվականին ծառայության է անցել 130-րդ պահեստային գնդում։ Ապակար ժամանակ անց տեղափոխվել է հարաֆարևելյան ռազմաճակատի առաջին թուրքմենական դիվիզիայի առաջին գունդը, հետյալ հետախոզական խմբի հրամանատարի Պաշտոնով։ 1917 թվականին Փետրվարյան հեղափոխության օրերին ընտրվում է առաջին զիվորական խորթի Քարտուղար։ Հոկտեմբերյան հեղափոխությունից հետո մտնում է կարմիր գվարդիայի շարքերը, որ նշանակվում է Չարջոյի պաշտպանության պետ կառվում է բասմաչների տեմ։ Այնուհետև ծառայում է 6-րդ Ելիզավետ Պոլյան Գվարդիական ջոկատում, վաշտի հրամանատարի աշտոնով։ Մասնակցել է Բաքվի կոմունայի պաշտպանության մարտերին։ 1918 թվականին բանակում հիվանդանում է տիֆով։ Նրան տեղափոխում են Թովուս-Գյուղ։ Ապակին վերੁੱս հետո անցել է ուսուցական աշխատանքի հայրենի շրջանի Թովուս-Չինչին-Բերդ գյուղերում։ 1930 թվականին ընտանիքով տեղափոխվել է Բաքու։ 1934 թվականին աշխատել է որպես ուսուցիչ։ 1934 թվականի արդեն ապրիլից դարձել է լրագրող «Բակֆի կոմունիստ հայերեն» թերթի խմբագրությունում։ Միաժամանակ աշխատել է որպես թարգմանիչ մինչև 1941 թվականի օգոստոսը։ Հայնական պատերազմի առաջին ամիսներին Պահեստի հրամանատար Հարություն Եգորի Սաղումյանի խնդրանքով Զինկոմիссаրիատը նրան ուղարկում է Գորձոգ 317-րդ հրաձգային դիվիզիա՝ առանձին սակրավոր գումարտակի երկրորդ վաշտի հրամանատարի պաշտոնով։ Պարոն Սաղումյանը մասնակցել է հարաֆային, ապա հարաֆարեմության ռազմաճակատի զորքերի մարտական գործողություններին՝ Ռոստովի պաշտպանության եւ յետ գրավման մարտերին։ 1942 թվականի մայիսին ընկնում է շրջափակման մեջ։ Պայքարում միջև վերջին հնարավորությունները, բայց դերևարվում է իր մարտական ինքերների հետ միասին։ Ռազմագերիների Խարոլի Ճանբարում Հարություն Սաղումյանը կազմակերպում է հարինասիրների հակաֆաշիստական խումբ։ Այդ ընդհատակյա կազմակերպության գործնական մասին պատերազմի ավարտից հետո հավաքվել է հարությունյութ, որի հիման վրա գրվել է ցավալուն մենագրություն, որն այժմ պահպանվում է Երևանում Կուսակցության Պատմության ինստիտուտում։ 1943 թվականի հուլիսին Հարություն Սաղումյանին հաջողվեց կապ հաստատել 3-րդ Լենինգրադյան պարտիզանական բրիգադի հետ եւ 69 հոգու գողացած միացախներից։ Ահա այդ խմբի բազայը Իսրայել կազմուեց Լենինգրադի մարզի Գերման Անվան 3-րդ պարտիզանական բրիգադի 41-րդ պարտիզանական ջոկատը Հարություն Եգորի Սաղումյանի հրամանատարությամբ։ 41-րդ ջոկատը գործեց միջև 1944 թվականի մարտի վերջը։ Այդ օրերին էր Միացան Նելինգրադի ռազմաճակատի շօրքերին։ Ճակատի մարտական գործողությունների մասին գրվել են բազմաթիվ հոդվածներ, ակնարկներ, մարտական էպիզոդներ՝ առանձնապես Բաքվի հայերեն կոմունիստ թերթում, Սովետական Ադրբեջան, ամսագրում Հայկական ՍՍՀ գիտությունների ազգային տեղեկագիրում։ Սովետական Հայաստան օրաթերտում, Պսկովսկայա Պրաւդա թերտում, Նևա հանդեսում, ուրվագծեր Սովետական Հայաստանի պատմության 3-րդ պրակում, Հայաստանի կոմունիստական կուսակցության պատմության ուրվագծերում, Սովետական Հայաստանը մեծ հայինական պատերազմի տարիներին հայ ժողովրդի պատմություն բուհերի համար դասագրքում, Գարուն երիտասարդական հանդեսում, Բամբեր Հայաստանի արխիվների եւ այլ աղբյուրներում Հայնական ապատերազմի ավարտից հետո 4 տարի աշխատել է Երևանում հայկական հերագրական գործակալությունում որպես թարգմանիչ 1955 թվականին տեղափոխվել է Բաքու աշխատանքի անցել կոմունիստ հերթի խմբագրությունում նախ որպես թարգմանիչ ապա գրականության եւ արվեստի բաժնի վարիչ որտեղից էլ 1965 թվականին անցել է կենսաթոշակի կոմունիստական կուսակցության անդամ էր 1958 թվականից Արգևատրվել է հայինական պատերազմի 2-րդ դասիչանի կարմիր աստղի շքանշաններով, ղիզախության համար եւ մարտական 13 մեդալներով։ Ու մի շարք պատվոգրերով։ Հետագայում վետերանների առանձին խորութներ parzumen, որ Սաղումյանը կրվել է 317-րդ Կարմերադրոշ Բուդապեշտյան հրաձգային դիվիզիայի 56-րդ եւ 18-րդ բանակի շարքերում։ Միջև գերություն աժանացնում են հուսամեդալների եւ դառնում նշված բանակների անվանի վետերան։ Եթերում մշակութային օրագիր հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Ձեզ հետ Մանե Մերիկյանն է։